Դեք իրականում այս երկրի վրա փոթորիկները շատ են։ Ու ամեն ժամանակ կան տարբեր տեսակի փոթորիկներ, տարբեր տեսակի դժվարություններ, բայց Աստված ինքը այդ ամենից տեղյակ լինելով հանդերձ այդ փոթորիկների մեջ, այդ դժվարությունների մեջ, ընտրեց եւ հաստատեց իր եկեղեցին փոթորիկների մեջ կանգնելու համար։ Կանչեց մեր ամեն մեկին այդ իրավիճակների մեջ Աստվածային պատասխան եւ լուծում ունենալու համար։ Այն պատկամը, որը սրդումս կա, ուզում եմ փոխանցել, վերնագրել եմ կանգնել փոթորիկի ժամանակ։ Գիտեք, մենք ամեն մեկս կարևոր է, որպեսզի լինենք մի հոգեվիճակում, որի մեջ փոթորիկի ժամանակ ուղագի կորոշենք կանգնել, ուղագի կորոշենք կանգնել համարձակությամբ։ Ուզում եմ մի օրինակ բերել 2-րդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ նացիստական Գերմանիան գրավեց Եվրոպան, Դանիան, երբ որ գրավեցին գերմանացիները, որոշեցին հրեաներին կոտորել։ Ու իրանք ամենտեղ, երբ որ մտնում էին, իրանք ուղղակի ասում էին, հրեաները թող Դավիթի աստղը կրեն իրենց վրա, իբրև նշան, որպես մենք իմանանք իրանք հրեա են։ Ու մենք գիտենք հրեաները որպես արժանապատիվ ժողովուրդ, անկամ եթե իրանք գիտեին, իրանց մահ է սպառնում, իրանք այդ նշանը, Դավիթի աստղը, տնում էին իրանց զգեստների վրա ու այդ ձևով էին դուրս գալիս։ Բայց Դանիայի թագավորը ինքը մի հատ որոշում կայացրեց, երբ որ նման հրաման լինի, որ բոլոր հրեաները Դավիթի աստղով դուրս գան, բոլոր դանիացիները նույն կերպ Դավիթի աստղը իրանց զգեստների վրա դուրս են գալու։ Ու գիտեք, գրեթե բոլոր ամբողջ Դանիան ինքը սկսեց Դավիթի աստղը գրել։ Ու թշնամին հագարագործը նացիստները, իրանք ուղղակի չէին կողնորոշում, թե ով է հրեա, ով հրեա չէ, ու իրանք տեսան մի հատ միաբանություն, իրանք տեսան, որ ամբողջ Դանիան թագավորի առաջնորդությամբ ուղղակի որոշեցին կանգնել հրեաների կողքին։ Ու գիտեք, մեծ փոփոխություն տեղի ունեցավ։ Ընդհանրապես պատմության մեջ ասվում է, որ Դանիայում կային տասնյակ հազարավոր հրեաներ, բայց իրանցից ընդամենը 120 հոգի են մահացել, 120 հոգի, որտեղ իրանք մտնում էին, մենք գիտենք պատմությունը, ուղղակի կոտորում էին հրեաներին, բայց Դանիայում ընդամենը 120 հոգի է մահացել, որովհետև դանիացիները որոշեցին կանգնել այդ ժողովրդի կողքին։ Մենք ամեն մեկս կանչված ենք Աստծուց, որպեսզի իրավիճակների մեջ ունենանք որոշում կանգնելու, իրավիճակների մեջ լինենք մի հատ համարձակ որոշում կայացնենք կանգնել ուրիշի կողքին, կանգնել ինքներս մեր համար, կանգնել մեր ազգի համար։ Ուզում եմ Մատթեոս Ավետարանի 8-րդ գլխից կարդամ պատմությունը, որի մեջ մենք տեսնում ենք Հիսուսը աշակերտների հետ նավարկում էր ու հանկարծ փոթորիկ սկսվեց։ Եվ երբ որ նա նավը մտավ, նրա աշակերտները գնացին նրա հետևից, և ահա մի մեծ ալեկոծում եղավ ծովի մեջ, որ նավն էլ ծածկվում էր ալիքներից, և ինքը քնած էր։ Եվ նրա աշակերտները մոտենալով նրան զարթնեցրեցին և ասացին, «Տեր, փրկիր մեզ, կորչում ենք»։ Եվ նա նրանց ասաց, «Ինչու վախեցաք, սագավահավատներ»։ Այն ժամանակ վեր կացավ, սաստեց քամիները և ծովը, և մեծ խաղաղություն եղավ։ Գիտեք, մենք տեսնում ենք մի հրաշալի պատկամ, նավարկում էր Հիսուսը և իր աշակերտները, ու Հիսուսը փոթորիկի մեջ քնած էր։ Այդ փոթորիկի ժամանակ, երբ որ աշակերտները տեսան, իրանք կորցվում են, իրանք մոտեցան Հիսուսին։ Գիտեք, մեր ամեն մեկի կյանքի մեջ եղած փոթորիկի ժամանակ մենք ուղղակի կարիք ունենք մոտենալու Հիսուսին, որովհետև Հիսուսը մեր կյանքի նավի մեջ է, Հիսուսը մեր հետ է, բայց գիտեք, սա այն առաջին մագաշտակն է, որի մեջ հետո մենք աստիճանաբար գնալով կտեսնինք Աստված ավելին է ակնկալում իր աշակերտներից, քանի որ այս տեղի վրա Հիսուսը ուղղակի հանդիմանում է անհավատության համար, Հիսուսը խոսում է անհավատության թեմ, բայց միևնույն է, Հիսուսը իրանց կյանքի նավագի մեջ էր ու իրանք ունեցան այդ փրկությունը։ Գիտեք, հաջորդ մագաշտակի մեջ մենք ուղղակի տեսնում ենք, գիտեք, այս ծովը հենց աշխարհն է, որի մեջ մենք ապրում ենք, այս աշխարհը հենց այդ նույն ծովն է, որ նորա փոթորգում է։ Ամեն անգամ հեռուստացույցով մենք տարբեր լուրեր ենք լսում, տարբեր պատերազմներ, իրավիճակներ, խնդիրներ Հայաստանում, Հայաստանից դուրս, ամեն անգամ մենք լսում ենք տարբեր լուրեր, բացասական լուրեր, խնդիրներ, բայց մենք ունենք Հիսուսին, ու ուղղակի կարող ենք մոտենալ և ասել, Հիսուս, օգնիր մեզ։
Բայց սա առաջի մագաշտակն է, որի մեջ մենք կանգնելու ենք։ Երբ որ մենք շարունակում ենք խոսքը, մենք ուղղակի տեսնում ենք, գիտեք, ինչ որ ձևով է աշակերտների վիճակը, չեր համընկնում են հասուն վիճակին, որը Հիսուսը կամենում էր տեսնել իրանց մեջ։ Իրանք ուղղակի փնտրում էին մեկին ու կար Հիսուսը, ով հրաշագործ էր ու մոտեցան իրան օգնություն խնդրելու համար։ Մարդկային էությունը շատ անգամ դժվարությունների ժամանակ ինք ուղղակի սիրում է անգյուն մտնել, անգյուն ու մտածել, որտեղից է օգնությունը, ով է օգնելու, որտեղից է գալու իմ փրկությունը, որտեղից է գալու իմ օշնությունը։ Ու եթե մենք նայենք Աստվածաշնչին, մենք կտեսնենք դժվարությունների ժամանակ Սավուղը ինքը մեկն էր, ով կար դժվարություն Գողիաթի հետ, փղշտացիների հետ կար պատերազմ, բայց ինքը մտավ անգյուն, թեև ինքը կանչված էր կանգնելու համար։ Ինքը որոշեց մտնել անգյուն ու փնտրել մեկին, ով այդ խնդիրը կլուծի։ Գիտեք, սա մարդկային էությունն է, մարդկային բնավորությունն է։ Շատ անգամ առաջի արձագանքը դժվարության ժամանակ մենք ուղղակի մտածում ենք, ինչ է լինելու և ով է այս խնդիրը լուծելու։ Ու եթե անգամ դուք ուսումնասիրել եք Սավուղի կյանքը, Սավուղը ինքը սկսեց խոստումներ շռայլել. «Թագավորությունից ես բաժին եմ տալու, որ հաղթի Գողիաթին»։ «Իմ աղջկան եմ իրան կնության տալու, որ հաղթի Գողիաթին»։ Ու 40 օր շարունակ ինքը սպասման մեջ էր, ու գուցե շարունակեր սպասել մինչև իր կյանքի վերջ, մինչև ուղղակի ընդուներ պարտության դատավճիռը, ինքը ուղղակի խոստում էր տալիս, ով կլուծի այս հարցը։ Գիտեք, ուզում եմ ամեն մեկիդ քաջալերել հետևյալի մեջ. «Այն հոգին, որը բնակված է մեր մեջ, ավելի մեծ է, քան այն հոգին, որ այս աշխարհի մեջ է»։ Քանիստ եք հավատում այս խոսքին։ Աստված լուծումը և պատասխանը դրել է քո մեջ։ Աստված իրավիճակների մեջ, փոթորիկների մեջ պատասխանը ուղղակի դրել է իմ և քո մեջ։ Ու մենք տեսնում ենք Սավուղի կաշկավիճակը, որը աստվածահաջող կաշկավիճակ չէր, բայց հանկարծ հայտնվեց Դավիթը, ով չմտածեց երկար ու պարակ, ով ուղղակի որոշեց և վստահեց տիրոջը։ Գիտեք, Աստված մեր ամեն մեկի մեջ ուզում է տեսնել նախաձեռնող մարդկանց, ուզում է տեսնել մարդկանց, ովքեր հավատքով կկանգնեն, ովքեր հավատքով պատրաստ են քայլ անելու թեկուզ և անորոշության մեջ։ Մենք կանչված ենք և մենք ունենք Աստված, որը միշտ մեր կյանքի նավի մեջ է, մենք ունենք Հիսուսինով երբեք մեզ չի թողնում։ Ու գիտեք, շատ անգամ ես այս խոսքերի մասին, երբ որ մտածում եմ, երբևէ ուղղակի այս խոսքերը հայտարարում եմ, Հիսուսը ուղղակի խոստացել է, «Ահա ես քո հետ եմ մինչև աշխարհի վերջ»։ Գիտեք, կա ժամանակ իմ մարմնովը սարսուռ է անցնում, կա իմ հետ մեկը, ով ստեղծել է երկինքն ու կետինը, կա իմ հետ մեկը, ով ամենակարող Աստված է, ես արդոնություն ունեմ կանգնելու մեկի առաջ, ում անունը Հիսուս է, ում անունի առաջ ամեն ոք ուղղակի ծնդրադրում է, թշնամու ամբողջ զորությունը խոնարհվում է իր անունի առաջ, ու նա ուղղակի ունի խոստում մեր ամեն մեկի համար, նա մեր հետ է մինչև աշխարհի վերջը, ու սա հիանալի է, ու Դավիթը այդ վստահությամբ ուղղակի ինքը հայտնվավ պատերազմի դաշտում, վստահեց տիրոջը, նախաձեռնեց ու որոշեց կանգնել հավատքով, Հաջորդ մագաշտակը, որի մասին ուզում եմ խոսել, Մատթեոս ավետարան 14-րդ գլխի մեջ է, ու ես հավատում եմ Մատթեոսը իր ավետարանը գրել է պատմական հեշտականությամբ, քանի որ ինքը ներկա եղել ժամանակահատվածում, ու արդեն 14-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հետևյալ խոսքերը. «Ինչ որ մի հատ իրավիճակ էր, նորից աշակերտներին Հիսուսը ստիպեց նավակ նստել, անցնել ծովի միս կողմը, ու ինքը ուղղակի ծովի վրայով մոտեցավ աշակերտներին. Եվ երբ որ այս տեսիլքը տեսան, և Պետրոսը պատասխան տվավ նրան և ասաց, մենք տեսնում ենք Հիսուսը, երբ որ մոտեցավ նավակին, աշակերտները խուճապի մեջ էին, ով է իրանց մոտեցողը, Հիսուսը ուղղակի արձագանքեց ես եմ»։ Գիտեք, անգամ փոթորիկի մեջ Հիսուսը մոտենում է մեզ։ Ու մենք տեսնում ենք, երբ որ Պետրոսը ինքը իմացավ պատասխանը, որ Տերն է, ինքը այս անգամ որոշեց ոչ թե մնալ վախի մեջ, այլ որոշեց կանգնել համարձակությամբ, ու Պետրոսը պատասխան տվեց նրան և ասաց, «Տեր, եթե դու ես, հրամայիր ինձ, որպեսզի ջրերի վրայով քեզ մոտենամ»։ Նա էլ ասաց, «Արի»։
Գիտեք, մեր կյանքի մեջ մենք իրավիճակների մեջ ենք հայտնվում, որի մեջ Աստված ուզում է, որպես մենք կերպնական քայլ անենք. Շատ անգամ մեր մարդկային տրամաբանությունը հետևյալն է մտածում. Դե ամեն բան թող լավ լինի, Աստված ամենակարող Աստված է, ամեն բան թող իմ սրտի ուզածի պես լինի, ամեն բան թող իրա տեղում լինի, բայց Աստված ուղղակի ուզում է շարժել մեր ներսը, որպես մենք կարողանանք հավատքի քայլ անել։ Ու երբ որ Պետրոսը արդեն որոշակի ժամանակ էր անցել, որոշակիորեն ինքը ճանաչում էր Հիսուսին, այս անգամ որոշեց ոչ թե ուղղակի թաքնվել նավակի մեջ, այլ ասաց, Տեր, եթե դու ես, հրաման արա, որպես ես ջրի վրայով քեզ մոտենամ։ Գիտեք, Պետրոսը ցգնոշ լինելով հանդերձ, ինքը լավ հասկանում էր, հնարավոր չէ ջրի վրա քայլել։ Մենք շատ անգամ իրավիճակների ու դժվարությունների մեջ գուցեև լավ հասկանում ենք, թե այս խնդիրը այս ձևով է լուծվելու, այս դժվարությունը այս ձևով է վերջանալու, բայց մեր Աստված հզոր Աստված է, մեր Աստված իրավիճակ փոխող Աստված է, ու Պետրոսը, երբ որ իր հոգևոր հասունության մեջ ուղղակի ինքը արձագանքեց տիրոջը, ինքը խնդրեց տիրոջը, Տեր, հրաման արա, որպեսզի ես քեզ կամ։ Ու Հիսուսի պատասխանը հետևյալը չէր, ոչ, Պետրոս, մնա նավի մեջ, ինչ գործ ունես ան, ես ես է կհասնեմ քեզ, Հիսուսի պատասխանը հետևյալն էր, արի Պետրոս, Աստծո կամքը մեր ամեն մեկի համար հետևյալն է, քայլ քիչ կերպնականի մեջ, հավատա անհնարինին, ուղղակի հավատքով կանգնիր քո կյանքի նավի մեջ, փոթորիկների մեջ, հավատքով որոշիր կանգնել և իրավիճակները ուղղակի կփոխվեն։ Ու շարունակությունը մենք տեսնում ենք, երբ Պետրոսը նավից իջնելով ջրի վրայով գնաց, որ Հիսուսին մոտենա։ Պետրոսը ինքը այդ քայլը արեց։ Եկեղեցի ամեն ժամանակ մենք ամենը մեկս ունենք քայլ կատարելու, իջնելու մեր ապավության նավագից ու ջրի վրայով քայլելու։ Անկամ շատ անգամ դժվարությունների պատճառը մեզ տեղից ուղղակի շարժելն է, մեզ գտնված վայրից ուղղակի առաշտանելն է, ուղղակի շարժելն է։ Աստված ինքը ծրագիր ունի մեր ամեն մեկի հետ իր եկեղեցու համար ուղղակի մտցնելու կերպնականի մեջ։ Երկրպագության ժամանակ, փառաբանության ժամանակ, երբ որ ես աղոտկի մեջ էի ու երկը հնչվում էր, մենք քայլում ենք օձի գլխի վրայով, ես սկսեցի սրդե ուզենալ վերաբրել այդ ամենը, ու սկսեցի մտածել իրականում, Տեր, ինչ անենք, որպես մենք օձի գլխի վրայով քայլենք, ու Տերը մի բան է դրել սրդիս մեջ, այսօր մենք աղոտելու ենք հիվանդների համար և իրանց յուղով ենք օծելու, ինչու համար, որովհետև այն ինչ մենք երկում ենք, ուղղակի հավատում ենք, որ իրական է, մենք հավատում ենք տիրոջ խոսքին, որ մեզ զորություն է տվել թշնամու բոլոր զորությունների վրա, մեզ զորություն է տվել, որպես մենք ուղղակի որոշենք կանգնել, ուզում եմ ամեն մեկիդ քաջալերել, ամեն մեկը ունեք դժվարություններ, ունեք խնդիրներ, բայց Տերը ամեկիս կանչել է, որպես մենք կանգնենք ու կերպնականի մեջ քայլենք։ Գիտեք, փոթորիկների ժամանակ ոչ թե անկյուն մտնել է պետք, ուղղակի մտածել է պետք, ինչ է ուզում Տերը, որ անեմ, ինչ հավատքի քայլ է, որ անելու եմ։ Գիտեք, շատ անգամ իրավիճակների միջոցով թշնամին մարդարավեր է նետում մեզ, այն առաջվա հին ավանդության պես ձեռնոց նետելով մեզ։ Մեզ պետք չէ իրան այդ ձեռնոցը վերցնել, բայց մեզ պետք է Հիսուսի անունով հաղթանակի դրոշակը բարձրացնել ու կանգնել այդ մարդահրավերիդ եմ, բարձրացնել ու կանգնել Հիսուսի անունով, մարդահրավեր կա, խնդիր կա, մենք էլ ավելի ջերմեռանդությամբ ու ակտիվությամբ ենք կանգնելու, որովհետև մեր Աստված ամենակարող Աստված է, մեր Աստված հրաշալի Աստված է, մեր Աստված հրաշագործ Աստված է, ու ամեն անգամ, երբ որ դու կորոշես կանգնել, տիրոջ հոգին ուղղակի կշարժվի քո կյանքի մեջ, կշարժվի այնպես, ինչպես շարժվել է իր շատ ծառաների կյանքի մեջ, ինչպես շարժվեց Դավիթի կյանքի մեջ, ինչպես շարժվեց Պողոսի կյանքի մեջ, մարդիկ, ովքեր ուղղակի որոշեցին կանգնել։ Գիտեք, շատ անգամ մենք մտածում ենք, մարդկային էությունը սկսում է ուղղակի պատճառներ գտնել, դե COVID-ը,
դժվար ժամանակ է, ոչինչ չեն կարող անել։ Դե պատերազմ է, պատերազմական իրավիճակի մեջ մեր ուշք ու միտքը հենց ընդեղ է, ոչինչ չեն կարող անել։ Բայց գիտեք, իրականության մեջ հենց այդ ժամանակն է, որ Աստված ուզում է, որպես դու որոշես կանգնել։ Հենց այդ ժամանակ է, որ Աստված ուզում է, որպես դու էլ ավելի ճերմերանդ լինել։ Մեկ-մեկ ես մտածում եմ, կան մարդիկ, ուղղակի ասում են, դե COVID-ը ոչինչ չէին կարող անել, կամ պատերազմը ոչինչ չէին կարող անել։ Բայց գիտեք, երբ որ ես նայում եմ շատ-շատ ծառայողներին, մենք էլ այդ ծառայողների հետ, մենք ժամանակ չունենք, մենք վասկի մեջ ենք, մենք ընտածքի մեջ ենք, մենք գործում ենք, մենք աղոտում ենք, ինչ-որ բաներ ենք անում, ու հետո սկսեցի հասկանալ, Աստված փոթորիկի ժամանակ ուզում է մեր խանդավառությունն ու ակտիվությունը, Աստված փոթորիկի ժամանակ ուզում է, որպես մենք հավատքով ուղղակի առաջ շարժվենք, կանգնենք այն Աստվածային հավատքի դիրքի մեջ։ Ուզում եմ երրորդ կետի մասին խոսել, որ իրականում շատ հրաշալի է, ու այս պատկամը առել եմ հենց այս երրորդ կետի հիման վրա, ու սկսեցի ուսումնասիրել այս հատվածները։ Մենք ամեն մեկս գիտենք Պողոս առաքյալին որպես Աստծո ծառա, Աստծո հզոր ծառա, ով կարելի ասել հետանոս աշխարի մեջ ավետարանի բարի լուրը ուղղակի ինքը հրճագեց։ Ու իր կյանքի մեջ մենք տեսնում ենք հետևյալ իրադարձությունը, երբ Պողոս առաքյալին որպես քրիստոնյա հրեաները անբաստանություն ներգրավեցին, իրավիճակները այնպես դասավորվավ, որ Պողոս առաքյալը գնալու էր Հռոմ, որպեսզի կանգներ կայսրի առաջ։ Երբ որ մենք նայում ենք հռոմեացիների թուղթը, մենք տեսնում ենք Պողոս առաքյալի փապագը հռոմեացիական եկեղեցուն տեսնելու, ու ինքը ասում էր, ես փապագում եմ ձեր մոտ կամ, ու կարծես թե հասել էր այն պահը, որի մեջ իր փապագը իրականացվելու էր, ու պատմությանը, եթե մենք նայենք, իրանք մտնում են նավ ու նավարկում են դեպի Հռոմ։ Բայց հետաշկիր այդ նավարկության ընթացքում, որին հավանություն չէր տալիս Պողոս առաքյալը, հանգարս փոթորիկ բռնկվեց, ու այնքան հզոր էր այդ փոթորիկը, այնքան մեծ էր այդ փոթորիկը, որ արդեն թե նավապետը, թե զինվորները իրանք իրանց ապրելու հույսը կորցրել էին, ու գործ կառակելով 27-րդ գլխի մեջ, 15-րդ համարն եմ և կարդում, այնքան էին իրանք հուսադ վիճակի մեջ, և երբ որ նավը բռնվեց և հողմի դեմ չէր կարողանում դիմադրել, բաց ընկած գնում գալիս էր, նավը չկարողացավ դիմադրել։ Գիտեք, մենք տեսնում ենք, նավը փոթորիկի մեջ էր ու ինքը այլևս չէր կարող դիմադրել։ Մեր ամեն մեկի կյանքի մեջ կարծես թե լինում է իրավիճակներ, կարծես թե կա փոթորիկ, կա դժվարություն, և մենք ուղղակի չենք կարող դիմադրել։ Կարծես ուղղակի հանձնվում ենք այդ ծովի ալիքներին, ու այս նավը, որի մեջ բավականին մարդ կար, տասնյակ հարյուրավոր մարդիկ կային այս նավի մեջ, ուղղակի նավը հանձնված էր ծովին, ու իրանք կարծես ոչինչ չէին կարող անել։ 18-րդ համարի մեջ ասում է, և երբ որ մենք շատ նեղություն էինք քաշում փոթորիկից, գիտեք, շատ նեղություն, մարդիկ, ովքեր իրանց կյանքի մեջ եղել են նեղությունների մեջ, իրանք գիտեն ինչ է նշանակում շատ նեղություն, շատ դժվարություն, կարծես թե այլևս հույս չկա, կարծես թե ամեն բանի վերջն է, կարծես թե մի պա է գալու, որ ուղղակի նավը խորդակվելու է, կարծես թե դրանից հետո էլ հույս էլ ապագա չկա, քո տեսիլքը ամեն բան կարծես թե կանգնել է, ու այս նավը հենց այդ վիճակի մեջ էր, իրանք փոթորիկի մեջ էին երկար օրեր, ու հանկարծ իրանք որոշեցին ամեն տեսակի բեռներից հրաժարվել, ամեն տեսակի բեռներից հրաժարվել, ինչու համար, որովհետև իրանք այլևս հույս չունեին, որ այդ բեռները երբևիցե կարող էին իրանք օգտագործել, ինչ որ ձևով կարող էր իրանց պետ գալ, անկամ ինչ որ ձևով իրանք իրանց ունեցած կերագրի պաշարից էին հրաժարվում։ 20-րդ խոսքի մեջ ասում է, և երբ որ շատ օրեր ոչ արև և ոչ աստղեր էին երևում, և փոթորիկն էլ քիչ չէր մեր վրա, ապա մեր ազատվելու հույսը բոլորովին կդրվել էր։ Գիտեք, հետաշկիր մի բանի եմ ուզում ուշադրություն դարձնենք, Պողոս առաքյալը այս նավի մեջ էր, Պողոս առաքյալը ուներ Աստծուց տրված խոստում, որ ինքը կանգնելու է կայսրի առաջ, բայց նավը խորդակվում էր։ Շատ անգամ մեր կյանքերի մեջ դժվարությունների ժամանակ, հիվանդությունների ու տարբեր տեսակի խնդիրների ժամանակ, կարևոր է, որպես այն պահին, երբ որ դու մտածում ես, որ հենց այս է նավը կխորդակվի, հիշիր խոստումները, որտեղն է տվել։
Հիշիր են խոստումները, որ Տերն է տվել իր հոգու միջոցով, իր խոստման, իր խոսքի միջոցով։ Պողոս առաքյալ է նավի մեջ, ու անգամ եթե պատմությունը չշարունակվեր ու ինչ-որ մի հատ կետի մեջ ընդադվեր, ես իմանալով Սուրբ Գիրքը կհավատայի, որ Պողոս առաքյալը ազատվել է, դուրս է եկել, ինքը կանգնել է Կայսրի առաջ, ինչու համար, որովհետև Աստված, ով որ խոստանում է, կարող է կադարածել այդ ամենը։ Որովհետև մեր Աստված ամենակարող Աստված է։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մենք խոսում ենք Աստծո մասին, հաճախակի ինձ մի միտք է գալիս։ Մենք երբ որ խոսում ենք Աստծո մասին, մենք մտածում ենք, դե ինքը երևի մեզանից մի քանի անգամ ավելի զորավոր եւ ավելի մեծ է։ Բայց ծովերը, անդունդները, Աստված ինքն է ստեղծել, օվկիանոսները Աստծո շնչից է, որ շարժվում են, ամեն բան Աստծո ձեռքերի գործն է, Աստված ինքը ավելի մեծ է, քան տիեզերքը, արարչագործությունը, երկրային աղետները, իրավիճակները, մեր Աստված շատ ավելի մեծ է, քան շատ անգամ մենք կարողանում ենք մեր մարդկային բանականությամբ ընկալել իրան, մեր Աստված ամենակարող Աստված է։ Ու մի հատ իրավիճակի մեջ էր, որ կարծես թե ուղղակի հույսը կտրել էին ապրելու, այո, միսները հույսը կտրել էին, բայց իրանց մեջ կար մեկը, ում անունը Պողոս էր, ու արդեն 21-22-րդ համարների մեջ մենք ուղղակի կարդում ենք հետևյալը, եւ որովհետեւ Պողոսը ուղղակի որոշեց քայլ անել, եւ որովհետեւ շատ օր սոված էին, այն ժամանակ Պողոսը նրանց մեջ կանգնեց եւ ասաց. Գիտեք, այս խոսքի իմ դուրը շատ է գալիս, շատ օրեր իրանք սոված էին, արդեն մավան վտանգի տակ էին, կորցրել էին ապրելու հույսը, բայց հանկարծ մեկը կանգնեց, ու գիտեք, իրավիճակների մեջ Աստված ամեն մեկի մեջ ուզում է տեսնել մեկին, ով կորոշի կանգնել, ով կորոշի կանգնել հավատքով, ով կորոշի աղոտել տիրոջ իրավիճակների համար, ով կորոշի ուղղակի չհամաձայնվել այդ իրավիճակների հետ։ Գիտեք, շատ անգամ նման մարդիկ, ովքեր նման որոշում կկայացնեն, նման են մարդկանց, ովքեր փորձում են գետին հակառակ լողալ, ովքեր փորձում են գետին հակառակ գնալ, այո, հենց այդ է Աստծո կամքը ու դա է քերնականը։ Ես հիշում եմ տարիներ առաջ մի երիտասարդի հետ, երբ որ խոսում էին, կգիտեր Աստծո խոսքը, բայց չէր աբաշխարում։ Իր այդ որոշակի ժամանակ օրինական առումով մենք հանդիպում ենք, երբ որ ես իր այդ խոսում էին, ինքը ասում էր, «Դես աշխարհը մեղքի մեջ է, ու մենք էլ ընկած ես աշխարհի մեջ, այդ քեդը մեզ որ ապուղարկում է, դեպի ո՞ր ծով ուղղորդում է, ուղագի գնում ենք»։ Գիտեք, ես իրականում տեսա իր կյանքը հետ էր։ Ինքը ընկած էր այդ մեղքի քեդի մեջ, ուր իրան մեղքը տանում էր, անաստվածությունը տանում էր, ինքը քնում էր այդ ուղությամբ, բայց իմ մեջ մի հատ վճռական որոշում կար։ Մի անգամ ես իրան պատասխանեցի ու ասացի, անկախ ամեն ինչից, դու պետք է որոշես այդ քեդի մեջ կանգնել ոտքերիդ վրա ու հակառակ գնալ։ Ինքը ինձ հարցրեց, իսկ դու ինչպես ես անում։ Ասացի, այո, ես որոշել եմ կանգնել ու հակառակ գնալ այդ համընդհատությանը։ Ինչու համար, որովհետև այդ մեղքը, աշխարը, գետը, որ նորա վարարած է ու առաջնորդում է, ուղղակի քեզ կտանի կործանում, քեզ կտանի մի հատ ջրվեժի մոտ, որի ծգնելուց հետո այլևս դու ողջ չես մնա, բայց երբ որ դու որոշես կանգնել, ամենակարողի զորությամբ դու կկանգնես եւ իրավիճակները կփոխես, դու կկանգնես ու քայլ կանես։ Ու մենք տեսնում ենք Պողոս առաքյալին, ով այդ իրավիճակի մեջ, այդ սաստիկ իրավիճակի մեջ, որի մեջ արդեն իսկ մարդիկ իրանց հույսը կորցրել էին, ինքը ուղղակի որոշեց կանգնել։ Ու իր կոչը հետևյալն էր մարդկանց. «Ով մարդիկ, պիտի ինձ լսեիք և կրետեիս դուրս չկայք այս նեղությունից և վնասից բռնելու համար. Եվ հիմա էլ խրատում եմ ձեզ, որ սրդապինդ կենա»։ Գիտեք, նույն փոթորիկի մեջ Պողոսն էր։ Եթե մենք նայենք Դավիթի կյանքին, Դավիթը ուղղակի չէր գտնվել պատերազմի դաշտում ու ինքը առաջի անգամ լսեց Գողիաթի հայհոյությունը Աստծո ժողովրդի նկատմամբ ու ինքը որոշեց կանգնել, բայց Պողոսը այդ նավի մեջ էր, որտեղից գործիքներն ու հացահատիկը դուրս էին գցում, որտեղ ուղղակի այդ նավը ալեկոծության մեջ ուղղակի գնում գալիս էր ավելի ավելի քայքայվելով եւ փճանալով, ինքը այդ նավի մեջ էր, բայց անգամ այդ դժվարության մեջ ինքը ուղղակի որոշեց կանգնել, ու ոչ միայն կանգնեց, այլ սկսեց քաջալերել ուրիշներին. «Սրդապինդ եղեք, սրդապինդ կացեք, որ ձեզանից ոչ մեկի անձին էլ
վնասչի լինելու բացինավից։ Գիտեք, սա հզոր քաջալերանք էր։ Պողոսը ինքը նախաձեռնեց հենց այդ կործանվող նավի մեջ կանգնել։ Գիտեք, այս աշխարհը մենք գիտենք օրորի քնում է դեպի կործանման։ Կան իրավիճակներ, որոնք մեղք են, որոնք սխալ է, որոնք անաստվածային է, որոնք սատանայի ազդեցությունից է, որոնք իրավիճակների պատճառով է, բայց Աստծո կանքն է, որպեսզի ուղղակի մենք կանգնենք, մենք կանգնենք որոշումով, ոչ միայն կանգնենք, այլ նաև քաջալերենք ուրիշներին։ Գիտեք, շատ անգամ ես քաջալերելու մասը, ես շատ եմ սիրում մարդկանց քաջալերել ու քաջալերվել, ավելի Աստծո օգու ներկայության մեջ քաջալերվել իրա ներկայությունով, որովհետև երբ որ իրա ներկայությունը գալիս է, երբեք չի գալիս քեզ դատապարտելու համար, այլ գալիս է քեզ բարձրացնելու համար։ Գիտեք, շատ անգամ կան իրավիճակներ, իրականում դժվար ու ծանր իրավիճակներ, եղել են մարդիկ, որ հարցրել են, լավ է, դժվարության ժամանակ դու ինչ ես անում։ Գիտեք, ինչ եմ անում։ Ուղղակի մտնում եմ աղոտքի մեջ, գնում եմ աղոտքի մեջ, կանգնում եմ Աստծո առաջ, սկսում եմ աղոտել, ու այդ վիճակից, աղոտքից հետո հանկարծ ես դուրս եմ գալիս, կարծես թե արդեն իսկ հաղթանակը տեղի է ունեցել, հետո նորից փոթորիկ է, նորից դժվարություն է, նորից գնում եմ աղոտքի իմ երկնային հոր առաջ կանգնելու, ինչու համար, որովհետև նա ուղղակի բարձրացնում է, անկամ մահվան շուկիցորի մեջ էլ նա քեզ քաջալերում և բարձրացնում է, նա ցույց է տալիս այն ելքը, այն օշնությունը, որ ապագայի մեջ է, և Տերը ուղղակի ծրագրել է քո համար։ Եվ մենք տեսնում ենք Պողոսը այդ աղոտքից քաջալերված, ուղղակի ինքը կանգնում է, ինքը քաջալերում է ժողովրդին, ինչու համար, որովհետև Տերը նորից ինքը հիշում է ու ասում է հետևյալը, որովհետև ես կայսրի առաջ եմ կանգնելու։ Ինքը հավատում էր այն խոստմանը, որը Տերը տվել էր։ Գիտեք, շատ անգամ մենք ընտանրական ձևով մենք հավատում ենք Աստծուն, բայց կարևոր է, որպես դու հավատաս այն խոստմանը, որը Տերը ուղղակի տվել է քեզ։ Երբ որ դու հավատում ես այդ խոստմանը, երբ որ դու կանգնում ես այդ խոստման մեջ, իրականում իմ և քո կյանքի մեջ աստվածային և մեծ հրաշներ են տեղի ունենում, ինչու համար, որովհետև Տերը ծրագիր և նպատակ ունի։ Ու արդեն 23-24-րդ խոսքի մեջ առաքյալ ուղղակի խոսում են տեսիլքի են երազի մասին, որը տեսել է և ասում է հետևյալը, որովհետև այս գիշեր երևացավ ինձ Աստծո հրեշտակը, որ ես նրանն եմ և որին էլ պաշտում եմ։ Գիտեք, մի բան իրան շատ համարձակություն էր տալիս, ինքը վստահ էր, որ ինքը Աստծուն էր, ու ինքը պաշտում էր Աստծուն։ Գիտեք, այս վստահության հույսը շատ կարևոր է մեր ամեն մեկի կյանքի մեջ, որպեսզի երբեք մենք չկորցնենք։ Մենք ամեն ժամանակ վստահ լինենք ու պաշտենք Տիրոջը, վստահ լինենք, որ մենք պատկանում ենք նրան, որ մենք նրա սեպականությունն ենք, իսկ ամենակարող Աստծո ձեռքից ոչ ոք ոչինչ չի կարող խլել։ Ինչու համար, որովհետև մեր Աստված ամենակարող Աստված է, մեր Աստված հրաշքներ գործող Աստված է, ու ոչ ոք ոչինչ իրա ձեռքից չի կարող խլել, ու այսօր մեր ներկան և ապագան իրա ձեռքերի մեջ է, եկեղեցի քո ներկան և ապագան Տիրոջ ձեռքերի մեջ է, անկախ իրավիճակներից մեր Աստված հզոր Աստված է, ու մենք ուղղակի վստահում ենք իրան։ Ու Պողոս առաքյալը հիշադակում է այս մասին, առաքյալ ինքը չէր կարող չխոսել այս մասին, ինք ուղղակի ցույց է տալիս մեկին, ում ծառայում է։ Գիտեք, մեր կյանքերի մեջ, մեր արճագումների մեջ, մեր խոսքերի մեջ, մեր վարմունքների մեջ կարևոր է, որպես մենք ուղղակի ցույց տանք մեկին, ում ծառայում ենք, ու իր անունը Հիսուս է, ու ինքը ամենակարող Աստված է, ու շարունակության խոսքը ասում է, և ասաց, «Միք վախեցեք, մի վախեցի Պողոս, պետք է քեզ կայսրի առաջ կանգնել»։ Տերը նորից իրան խոստումներ հիշեցրել։ Վստահ եմ ամեն մեկի կյանքի մեջ եղել է միամ թույլ, միամ տգար իրավիճակ, հանկարծ Տերը ուղղակի այցելել է քեզ ու հիշեցրել է խոստումը։ Վեր կաց, ես քո հետ եմ, կաբրես և Տիրոջ փառքը կպատմես, մի վախեցի մահվան շուկիցորի մեջ էլ ես քո հետ եմ, ես քո գլուխը յուղով եմ օձելու քո թշնամիների առաջ, քո համար սեղան եմ պատրաստելու։ Այս խոստումները սկսում են քաջալերել մեզ։ Նույն Աստված ուղղակի Աստծո հրեշտակը ասել էր Պողոսին, որ դու կանգնելու ես կայսրի առաջ, հիշեցրել էր այդ խոստումը և շարունակության մեջ ասում է, «Եվ ահա Աստված շնորել է քեզ այդ բոլոր մարդկանց, ովքեր նավի մեջ են»։
Գիտեք, Աստծո ծրագիրը ոչ միայն Պողոսն էր, այլ Պողոսի միջոցով այդ ամբողջ նավի մեջ գտնվող մարդիկ էին։ Աստծո ծրագիրը մեր միջոցով էս ազգն է, ու էս ազգի սահմաններից դուրս անգամ ուրիշ ազգերն են։ Աստծո ծրագիրը մեր ամեն մեկի համար ավելին է, քան մենք երբևէ ուղղակի կարող ենք մտածել։ Աստված ուղղակի շնորում է մարդկանց մեզ, Աստված նպատակ ունի էս ազգի համար, ու այդ պատճառով, որպես քրիստոնյաներ, մենք իրա ներկայության առաջ ենք ու ծառայում ենք իրան, անկախ փոթորիկներից ու դժվարություններից, մենք ուղղակի վստահելու ենք նրան։ 25-րդ համարի մեջ ասում է. «Սրա համար սրդապինդ կացեք, ո մարդիկ, որովհետև հավատում եմ Աստծուն, որ այսպես կլինի, ինչպես ինձ ասել է»։ Ուզում եմ հարցնել, դու հավատում ես Աստծուն, որ ինչ որ քեզ խոստացել է անպայման տեղի կունենա։ Դու հավատում ես Աստծուն, որ Տերը հավատարիմ Աստված է։ Գիտեք, կարևոր է այս հավատքի դիշկը, երբ որ մենք հավատում ենք, մենք որոշում ենք կանգնել։ Գիտեք, փոթորիկները շատ անգամ մեզ շարժում են, բայց երբ որ դու հավատում ես, դու որոշում ես կանգնել։ Երբ որ այդ հավատքի վստահությունը կա, դու քայլ ես անում ու Տիրոջը ասում ես. «Տեր, ահա ես ունեմ որոշում կանգնելու, որովհետև դու իրավիճակ փոխող Աստված ես, դու ամենակարող Աստված ես»։ Ու Տիրոջ զորությունը ուղագի սկսում է հոսել քո կյանքի մեջ, ու այդ աշկիր ձևով մենք տեսնում ենք, այս փոթորիկի առիթը Աստված գործածեց Պողոսին հասցնելու մի կղզի, որի անունը Մելիտ էր։ Հետաշկիր է, Պողոսը երազում էր Հռոմը, Պողոսը մտածում էր Հռոմը, Պողոսը մտածում էր այդ եկեղեցուն տեսնելու մասին, բայց Աստծո ճանապարհները շատ անքննելի են, Աստված նպատակ ուներ Պողոսին Հռոմ տաներ, նախ առաջ Մելիտ է կղզի տանելու համար։ Ինչու համար? Որովհետև Մելիտեում հրաշք կար, Մելիտեում Տերը իրա փառքն էր ցույց տալու, Մելիտեի մեջ Աստծո զորությունն էր այցելելու և հիվանդը բժշկվելու էր, Մելիտեի մեջ տեսնելու էին իժը կախված Պողոսի ձեռքի վրա, բայց ինք անխոցելի էր Իսուսի անունով, ու այդ ամենը տեղի ունեցավ Մելիտեի մեջ։ Այսինքն, այն իրավիճակների մեջ, որի մեջ դու գտնվում ես, Տերը քեզ տանում է մի հանգրվանի, որտեղ դու Աստծո փառքը ուղղակի ցույց ես տալու, որի մեջ դու էլ ավելի ես զորանալու, որի մեջ դու ավետարանի բարի լուրը ուղղակի հրճագելու ես։ Գիտեք, շատ անգամ մենք չենք հասկանում Աստծո ճանապարհները, շատ անգամ մեր առաջի արձագանքը հետևյալն է. «Ինչու՞ ես, ինչու համար ես դժվարությունը, ինչու համար ես խնդիրը»։ Բայց Աստծո պատասխանը, որ ուղղակի ուզում եմ ուղղվի դեպի քո սիրտը, հետևյալն է. «Աստծո փառքի համար, Աստծո փառքի համար, որպեսզի Աստծո փառքը հայտ գա, որպեսզի ավելի զորանաս ու բարձրանաս, որպեսզի ունենաս մի փորձառություն ևս, որը քո ունեցած շատ փորձառությունների վրա մի հատ զարդի պես ուղագի կավելանա, որպեսզի ունենաս մի վգայություն, որի մեջ էլ ավելի համարձակ ձևով կկաղնես ու կասես. «Իմ Աստված զորավոր Աստված է, իմ Աստված հզոր Աստված է, ու ինք անգամ ես մավան շուքի ձորից էլ ինձ անցկացրեց»։ Ու մենք տեսնում ենք Պողոսի փորձառությունը ուղագի շատ հզոր էր։ Գիտեք, շատ անգամ մենք մեր կյանքերի մեջ ուղագի փնտրում ենք այն, ուզում ենք այն, ինչ ցանկանում ենք, բայց կարևոր է, որպես մի պատ ու կանգնես ու մտածես. «Իսկ ինչ է ուզում Աստված, իսկ ինչ է ուզում Աստված»։ Գիտեք, շատ անգամ իրականության մեջ, եթե մենք սկսենք ինքներս մեր հետ անկեղծ լինել, մենք շատ հաճախ փնտրում ենք այն, ինչ ցանկանում ենք։ Մենք սիրում ենք շփվել այն մարդկանց հետ, ովքեր հաջելի են մեր համար։ Մենք ուզում ենք լինել այն միջավայրում, որտեղ մենք գնահատված ենք։ Մենք ուզում ենք անել այն գործողությունները, որոնք մեզ հաճույք են պատճառում, որոնց մեջ մենք ինքներս ուղղակի լավ ենք զգում, բայց կարևոր է, որպեսզի ուղղակի դու կանգնես ու մտածես. «Իսկ ինչ է ուզում Աստված, իսկ որն է Աստծո կամքը»։ Երեկ երեկոյան, երբ որ ես աղոտքի մեջ էի, ստեղ մենք լավ աղոտք ունեցանք որ եղբոր հետ, պապականին երկար Տիրոջ ներկայությունը ուղղակի հոսում էր մեր մեջ, մեր վրա, հետո երբ որ գնացիս էին նաք քնելու համար, նորից մտա աղոտքի մեջ ու հիշեցի հետևյալը. Հիսուսը Գեթսեմանի պարտեզի մեջ էր, բայց ինքը ուղղակի ասաց. «Տեր, թող քո կամքը լինի»։ Ու այն Աստծո կամքը, որը Հիսուսի կյանքի մեջ տեղի ունեցավ,
դարձավ միլիոնավոր մարդկանց փրկության պատճառ, միլիարդավոր մարդկանց փրկության պատճառ, դարձավ միջոց ու ճանապարհ Աստծո մարդու միջև եղած կապի վերականգնման, բայց Հիսուս ասաց Տեր, թող քո կամքը լինի. Այսինքն շատ անգամ մենք մեր ցանկությունների հետևից գնալու փոխարեն ուղղակի փնտրելու ենք Տիրոջ կամքը։ Գիտեք, երբ որ մենք անկեղծ լինենք, Տիրոջ հոգին խոսի մեր հետ, թե մենք որ կետերի վրա ենք գնացել մեր ցանկության մեջ։ Գիտեք, շատ անգամ մենք մեր իրականության մեջ օգտագործում ենք արդարդություններ, սա չեմ ուզում, այս բանը դուրս չի գալիս, չէ, ես ուզում եմ այս բանը, չէ, ես որոշել եմ այսպես գործեմ։ Գիտեք, այդ լավը, այդ ամենը խոսում է մեր ինքնուրույնության մասին, որը լավ է, բայց կան իրավիճակներ, որի մեջ փոխարենը դու ասես ինչ ես ուզում, այլ ասելու ես Տեր, որն է քո կամքը, Տեր, ինչ ես ուզում դու։ Գիտեք, սա ամբողջական վստահություն է Տիրոջ հանդեպ, Տեր, ինչ ես ուզում դու, որն է քո ծրագիրը, որն է քո կամքը, ու Պողոս առաքյալ էս հրաշալի փորձառությունները անցնելով, ինք ամեն ժամանակ տեսնում է իշքան կարևոր է Աստծո կամքի մեջ լինելը, թեև ինք էս վիճակի մեջ հայտնվել էր ակամայից, այո, կան պահեր, կան վիճակներ, որոնց մեջ մենք հայտնվում ենք ակամայից, որոնք մեր ընտրությունը չէ, մենք չենք այդ ամենի պատճառը, բայց միևնույն է անկախ ամեն ինչից, թե ինչն է պատճառը, որ դու այդ վիճակի մեջ ես, Տերը քո համար ծրագիր ունի, ու Տեր ամեն փամփարի ինք օրձագից կանի, քեզ հասցնելով մի տեղ, որտեղ հրաշք կա, որտեղ բժշկություն կա, որտեղ Աստծո զորությունը և Աստծո զորության հայտնությունը կա։ Գիտեք, ուզում եմ ընդամենը երեք կետ ասեմ, որ մենք որպես քրիստոնյաներ ուղղակի ունենալու ենք մեր կյանքի մեջ։ Եղիր համարձակ քո որոշումների մեջ, եղիր համարձակ քո որոշումների մեջ, կա դժվարություն, կա խնդիր, ուղղակի համարձակությամբ որոշիր կանգնել ու փնտրել Աստծո կամքը, Տեր, ինչ ես ուզում դու, Տեր, որն է քո կամքը։ Շատ անգամ մեր խնդիրը հետևյալն է, մենք սկսում ենք երկար մտածել, ինչ անեմ, ես անեմ, թե այն անեմ, ուղղակի համարձակ որոշում կայացրա վստահելով Տիրոջը, ապավինելով Տիրոջը, որ Աստված քո Աստվածն է և իրավիճակների մեջ կա լուծում ու կա պատասխան։ Երբ որ մենք նայենք շատ ու շատ օրինակների, մենք կտեսնենք շատ Աստծո ծառաների, ովքեր ուղղակի որոշում կայացրին, քանի որ Դավիթի մասին ակնարկել եմ, նորից ասեմ, ինք ուղղակի համարձակ որոշում կայացրեց Գողիաթի առաջ կանգնելու, ինքը չվախեցավ, Գողիաթի հասակից, չվախեցավ Գողիաթի հզորությունից, փորձառությունից, ինքը ուղղակի համարձակ որոշում կայացրեց, անկամ թակավորը, անկամ իր եղբայրները ուղղակի զարմացած էին, ապշած էին, գործ գնա, մի արա, նորից քո հպարտությունն ես ցուցադրում, բայց ինքը ուղղակի համարձակությամբ որոշում կայացրեց կանգնելու։ Գիտեք, շատ կարևոր է մեր ամեն մեկի կյանքի մեջ, որպես մենք որոշում անենք կանգնելու, ոչ միայն ինքներս մեզ համար, այլ Պողոսի պես ոչ միայն կանգնավ իր անձի փրկության համար, այլ ամբողջ այդ նավի համար, ամբողջ այդ ժողովրդի համար։ Գիտեք, շատ անգամ մենք քրիստոնյաներս իրականում խնդիր ունենք ուրիշների համար համարձակ որոշումով կանգնելու, երբ որ մենք դժվարության մեջ ենք, գուցե եւ կկանգնենք, եթե դու լինես դժվարության մեջ, դու չեր մեռան կաղոտես, բայց եթե ուրիշն է դժվարության մեջ, եթե քո քույրը կամ եղբայրն է դժվարության մեջ, արդյոք դու նորից կորոշես կանգնել? Ես դեռ խոսել եմ Նեմիայի մասին, ով ուներ խորը սրդացավություն իր մեջ, ու ինքը կարծես, թե այդ ազգի բեռը վերցրեց իր վրա, ով ոչ մի բանի կարիք չուներ, ու կանգնավ այդ ազգի համար, ու գնաց Երուսաղեմի պահեստները կառուցելու, ինքը ոչ մի բանի կարիք չուներ, բայց ինքը որոշեց կանգնել։ Աստծո նպատակն է, որպես մենք ունենանք որոշում կանգնելու ոչ միայն ինքներս մեր համար, այլ կանգնելու ուրիշների համար։ Ու երբ որ այսօր մենք կաղոտենք հիվանդների համար, մենք ուղղակի կորոշենք կանգնել իրանց կողքին Հիսուսի անունով, իրանց կյանքի մեջ ու եղած փոթորիկի մեջ աստվածային հաղթանակ և լուծում ունենալու համար։ Ուղղակի ուզում եմ ամեն մեկի կյանքի մեջ այս կանգնելու համարձակությունը բարձրանա։ Երկրորդը հետևյալն է, քաջալերիր մարդկանց, որ իրենց մոտ կստացվի ու իրենք կարող են։ Գիտեք, այս աշխարհը քաջալերանքի կարիք ունի։ Մենք շատ հաճախ երշադրություն եմ դարձնում, մենք շատ հաճախ խոսում ենք մարդկանց բացասական կողմերի մասին,
ու քիչ են խոսում իրաց դրականի մասին։ Եթե հարցնես, ինչպիսի մեկն է այս ազնվորությունը, առաջի հերթին մեր մեջ կկա բացասական, հա, ինքը մի քիչ ծույլ է, մի քիչ ինքը ալարգոտ է, էս դժվարությունը ունի, քնի ծուշ է վերկանում, դետքան էլ հաջողված մարդ չէ, բայց չենք խոսում, որ ինքը համբերատար է, ինքը իր դժվարությունների մեջ, ունեցած անձնական փոթորիկի մեջ, համբերությամբ ու խոնարհությամբ առաջ է գնացել, ինքը որոշել անգամ իր ունեցած խնդիրների մեջ հավատարիմ գտնվել տիրոջ առաջ, մենք առաջինը սկսում ենք կենտրոնանալ բացասական բաների վրա, էս թերությունները ունի, էս պատճառով հարմար չէ էս գործի համար, բայց ձեր տեսակով ուղղակի եղեք մարդիկ, ովքեր կքաջալերեն ուրիշների, ովքեր ուղղակի կենտրոնանան ուրիշների ունեցած դրականի վրա, մարդկանց կքաջալերեն, որ իրանց մոտ կստացվի, ուղղակի առաջ գնացեք, ինչու համար սկզբից խոսեցի բացասականը ասելու մասին, որովհետև երբ որ դու խոսում ես մարդու բացասականի մասին, դու երբեք իրան չես կարողանա քաջալերել, ուղղակի այդ քաջալերանքը քո սրտից չի գա, որովհետև դու հաճախակի խոսացել ես իր բացասականի մասին, բայց գիտեք, իրականության մեջ քո կողքի նստածը ինչի կարիք ունի։ Իրականության մեջ մենք ամեն մեկս քաջալերանքի կարիք ունենք, մենք ամեն մեկս քաջալերանքի կարիք ունենք, անգամ եկեղեցում ծառայողները, դուք տեսնում եք կաշկապաներին, տեսնում եք փառաբանության խումբը, տեսնում եք միս ծառայությունը, դուք գալիս եք, նստում եք Փառք Աստծո, ամեն բան նորմալ է, գիտես, երբ որ դուրս ես գալիս, որոշիր մի քանիսին քաջալերել, մոտենալ կաշկապահության ծառայողին, ասել շնորհակալ եմ, Տեր օրհնի քեզ քո ծառայության համար, փառաբանության ծառայողին մոտենալ, մեկ ուրիշ ծառայողի մոտենալ, ուղղակի քո կողքի նստած քրոջը կամ եղբորը մոտենալ, իրան քաջալերել, որ Տերը լսում է քո աղոթքը, դու Աստծո առաջ ես, ես կաղոտեմ քո համար, ու այս քաջալերանքը դու կտեսնես, եկեղեցին կբարձրացնի։ Գիտեք, իրականում, երբ որ մենք խոսում ենք եկեղեցու բարձրության մասին, մենք շատ անգամ մտածում ենք, որ եկեղեցու բարձրությունը գուցե կախված է ինձանից, երբ որ ես շատ աղոթեմ, բայց գիտես, եկեղեցու բարձրությունը նաև կախված է քեզանից, երբ որ դու կքաջալերես մարդկանց, երբ որ դու մարդկանց ձեռքերը ուղղակի կբարձրացնես վերև, կքաջալերես իրանց ու կորցնես իրանց, ու մենք տեսնում ենք շատ կարևոր է քաջալերանքը, ու երրորդը, որը իմ համար շատ կարևոր բան է, մեր միտքը պահեն կայուն վիճակի մեջ, գիտեք, շատ անգամ խնդիրը մեր մտքերի մեջ է, ու մենք ունենք մտքի կայունության կարիք, ու ես ուզում եմ կարդալ մի համար առաջի Պետրոս առաջի գլուխ 13-րդ խոսքը հետևյալն է ասում, նրա համար ձեր մտքի մեջքը գոդեպնդած և արթնացած, կատարելապես հուսացեք այն շնորհքին, որ հասնում է ձեզ Հիսուս Քրիստոսի հայտնությունով։ Աստծո խոսքը ուղղակի ասում է, ձեր մտքի մեջքը գոդեպնդած աշտուն վիճակի մեջ հուսացեք տիրոջը, որն է մեր մտքի մեջքը, գիտեք, մեր միտքը շատ կարևոր տեղ է, որ ինքը ֆիզիկական օրգան չէ, բայց Աստված մեր մեջ դրել է, ու մեր միտքը շատ կարևոր է, որպեսի հաստատակամ լինի, երբ որ մենք նայում ենք Հակոբի թղթի մեջ, խոսքը ուղղակի ասում է, երբ որ տիրոջից խնդրում ես իմաստություն, երկմտությամբ մի խնդրիր, այսինքն ունեցիր կայուն մեկ միտք, կանգնիր մեկ մտքի վրա, ես խնդրում եմ, ու Տերը պատրաստ է տալու, գիտեք, կայունությունը մեկ միտք ունենալ է, հետևյալն է, Աստված ունի մեկ լուծում քո համար, ու այդ լուծումը հրաշքն է, բժշկությունն է, ու օրհնությունն է, ուրիշ լուծում չկա, քանիսը դու ունեք հիվանդության այդ խնդիր, Աստված ունի մեկ լուծում, բոլորը չէ, ովքեր ունեն, Աստված ունի մեկ լուծում, ու այդ լուծումը բժշկությունն է, Աստված ունի մեկ լուծում, ու այդ լուծումը հրաշքն է, այսինքն քո միտքը ուղղակի պահիր կայունության մեջ, պահիր այն աշնության մեջ, որ Աստվածային լուծումը օրհնությունն ու բժշկությունն է իմ համար, գիտեք, շատ անգամ, երբ որ մենք խոսում ենք հիվանդության մասին, մենք խոսում ենք հետևյալ կերպ, դե կաղոտենք, Աստված գիտե ինչ է լինելու, տեսնենք ապագայում Աստված թող հրաշք անի, Աստված հրաշք ունի, Աստված հրաշք է անելու, ու մեր միտքը լինելու է կայունության մեջ, որպես մենք կարողանանք տեսնել այդ հրաշքը, գիտեք, մեր ամեն մեկից շատ բան է կախված մեր ունեցած մտքերից, երբ որ քո միտքը կայունության մեջ է, դու կտեսնես Աստծո Փառքը,
Երբ որ քո միտքը հստակ մի հատ արթնության դիշկի մեջ է, դու ուղղակի կտեսնես տիրոջ փառքը, դու կշոշափես այդ փառքը, որը քո մարմնի մեջ բժշկությունը կլինի, դու կշոշափես այդ հրաշքը, որը քո կյանքի մեջ գերմնական դրսևորումը կլինի, դու կշոշափես այն օրհնությունը, որը կփոխի քո կյանքը, որը ուղղակի կօրհնի քո ապագան, ոչ դեպքում, երբ որ քո միտքը ուղղակի կահանության մեջ է։ Գիտեք, երբ Պողոսը կաղնավ ու ժողովրդի հետ խոսած, նավի մեջ կնվողների հետ խոսեց, ինքը ուղղակի չասեց, հուսանք Տերը ողորմություն կանի, ինքը ասեց, մենք ազատվելու ենք, նավը կվնասվի, բայց մենք ազատվելու ենք, ինքը չասաց, արեք աղոթենք, մի հատ ինչ մեղքեք գործե, մի հատ լը հավաքվեք, մի հատ լը ծնգի կանք, մի հատ աբաշխարության աղոթ կանենք, տեսնենք Տեր ինչ ծրագիր ունի ձեր համար, այդպես այ մեղավոր մարդիկ, ինչեր եք արել, ես ձեզ ասում էի, դուք ինչ չլսեցիք, ոչ Պողոսի մոտեցումը չէր, Տերը ծրագիր ունի, ու այդ ծրագիրը փրկության ծրագիր է, օրհնության ծրագիր է։ Գիտեք, Պողոսի մոտեցումը երկմտությամբ չէր, Պողոսը հստակ նպատակ ու տեսիլք տվավ, մենք փրկվելու ենք ու մի կղզի ենք ընկնելու, այս վիճակից մենք դուրս ենք գալու, ուզում եմ վստահեցնեմ ամեն մեկիդ, ովքեր ձեր կյանքի մեջ խնդիր ունեք, այդ վիճակից դուք դուրս եք գալիս, քանիստ եք հավատում, ձեր միտքը պահեք կայունության մեջ, այդ վիճակից ամեն մեկը դուրս եք գալու, գալու է ժամանակ քո ունեցած հիվանդությունը, խնդիրը, դժվարությունը ուղղակի լինելու է անցյալ, ուղղակի լինելու է անցյալ։ Ես ուզում եմ մի փոքր հրաշքի մասին պատմեմ, որը տեղի է ունեցել մեր կյանքի մեջ, մեր ընտանիքի մեջ։ Այդ աշխիրը տարիներ առաջ, երբ որ երեխեքը փոքր էին, Ալիսը մի անգամ Արտուրի ծնգի հետևում մի հատ հետաշկիր ուռուց հայտնաբերեց։ Ալի իհարկե Արտուրին չեմ հարցրել, իրավունք ունեմ պատմելու թե չէ, բայց տղես է կհասկանա ինձ։ Փոքր էր, ինքը 4 տարեկան երեխա էր, կանչեց բաշու դառնա, ինչ է եղել։ Գիտեք, հավատացեք, այն ժամանակ անգամ գումար չունեինք, որ իրան բժշկի տանենք, սկսեցինք աղոթել, կասնենք կդառնանք աղոթենք, երբ կտեսնենք աղոթենք, Աշտուրին երբ կգրգեի կաղոթեի, Ալիսը երբ կգրգեր իրան կաղոթեի, ամեն անգամ սկսեցինք մենք աղոթել, անցավ մոտավորապես մեկ ամիս, գրեթե 20 օր մեկ ամիս այդ գունդը անտադ մենք կշոշափեինք, ինքը կար, հանկարծ մի օր Ալիսը կանչեց, Աշո դարի, գնաց ինչ է եղել Ալիս, հրաշք է եղել, ինչ է եղել, էլ այդ գունդը չկա, գնացին քմի մանկ ու կամ կսխմեմ, կսեմ կարող է ներս է գնացը, ինչ է եղել, այս անգամ կմտածեմ, այ բժշկի տանին բժիշկը հաստատե, այն ժամանակ չենք տանի, բայց այս անգամ ուզեցանք տանել, բայց մեր պահում հասկացանք, մենք աղոտել ենք ու Աստված հրաշք է գործել, Աստված հրաշք է գործել, արեք ծապարենք ու փառաբանենք մեր հրաշագործ Աստծուն, Տեր շնորհակալ ենք, Տեր շնորհակալ ենք, շնորհակալ ենք Հիսուս, ու Աստված, ու ամենակարող Աստված շատ հրաշներ ունի ձեր ամեն մեկի համար, ձեր միտքը Հիսուսյանով ուղղակի պահեք կահանության մեջ, ուզում եմ վերջի համարն էլ կարտամ ու աղոթենք, ուրեմն դենք ծեք ձեր վստահությունը, ուրեմն դենմիկ ծեք ձեր վստահությունը, որ մեծ վարսկի հադուցում է, ուղղակի խոսքը ասում է դենմիկ ծեք ձեր վստահությունը, գիտեք շատ անգամ մարդիկ հարցնում են մինչև երբ հավատամ, իմ մեջ մի հատ պատասխան կա, մինչև վերջ հավատա, մինչև վերջ հավատա, Աստված ամենակարող Աստված է, Պողոսը մինչև վերջ հավատաց, այլևս հույս չկար, այլևս հույս չկար բրձնելու, բայց Աստված ամենակարող Աստված է, գիտեք շատ անգամ մենք շատ վկայություններ ենք լսում անգամ պատերազմի դաշտում գտնվողներից, ուղղակի մինչև վերջ հավատացել են, անհնար է եղել փրկվելը, բայց մինչև վերջ հավատացել են ու Տերը հրաշք է երել, ու ես վստահ եմ ձեզանից շատերը, իրանց կյանքի մեջ ուղղակի փորձառել են մինչև վերջ հավատալու արդյունքը, անկախ իրավիճակներից, անկախ փոթորիկներից ու դժվարություններից ուղղակի ունեցի որոշում, դենմիկ քո վստահությունը և որոշիր հավատալ տիրոջը, ուզում եմ կանգնենք աղոթքի համար, մեր ձեռքերը բարձրացնենք դեպի վեր, մեր խոստումը, մեր աղոթքը բերենք նրա առաջ, ուղղակի ասենք, Սիրելի Հիսուս, ես ունեմ որոշում մինչև վերջ հավատալու,
ու այդ պատճառով ուղղակի ես կակնում եմ, ես կակնում եմ քո գործի համար, ես կակնում եմ քո նպատակների համար, ես կակնում եմ հրաշքի եւ բժշկության համար, ամեն մեկը տես աղոտքը բերեք տիրոջ առաջ, քո կյանքի փոթորիկի մեջ, Աստված ուզում է ոչ թե վախեցած մեկին, ոչ թե երկմիտ մեկին, այլ ուզում է տեսնել մեկին, ով կորոշի կակնել, որպեսի հրաշքը եւ զորությունը գա։ Շնորհակալ ենք հավիտենական Աստված, շնորհակալ ենք հավիտենական Թագավոր, շնորհակալ եմ քո կամքի հայտնության համար, սիրելի Հիսուս, սիրելի Հիսուս, մենք օրհնում ենք քեզ, մենք քո ներկայության առաջ ենք, որպեսի մտնենք քո ներկայության սրաների մեջ, մտնենք վերցնելու այն օրհնությունները, որ դու ունես, մենք քո ներկայության առաջ ենք Տեր, որպեսի վերցնենք այն հրաշքները եւ բժշկությունը, որ դու ունես քո ժողովրդի համար, շնորհակալ եմ սիրելի Հիսուս, շնորհակալ եմ հավիտենական Աստված, հավիտենական Թագավոր, հրաշագործ Աստված, շնորհակալ եմ քեզ, մենք օրհնում ենք քեզ, ամեն մեկը աղոթքի միջոցով մոտեցեք նրան, ամեն մեկը աղոթքի միջոցով մտեք նրա սրաները գոհությամբ, կարողացի քո ունեցած ուղակի աղոթքից ավելի վեր մոտենաս նրան, քո սովորություն դարձած աղոթքից ավելի մեծ քայլ անես դեպի նա, մտնել նրա ներկայության մեջ, մտնել նրա սրաների մեջ։ Շատ անգամ գուցե մենք մտածում ենք, որ հրաշք ուղակի վերևից գկա, բժշկությունը եւ օրհնությունը վերևից գկա, բայց Աստված ուզում է, որպես դու ընդառաջ գնաս, դու մտնես նրա ներկայության մեջ, քո կյանքի հրաշքը եւ բժշկությունը վերցնելու համար, մտնես նրա ներկայության մեջ գոհությամբ, քո ուխտը տիրոջ հետ նորոգելով, քո խոստումները, քո նվիրումը տիրոջ ներկայության առաջ բերելով եւ ասելով Տեր, ահա ես, զորացրու ինձ կակնելու համար, զորացրու ինձ կակնելու համար, ասա Տեր, ահա ես, զորացրու ինձ կակնելու համար, ես ունեմ որոշում կակնելու, դու էլ ավելի զորացրա ինձ, հոլամի, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ Տեր, հավիտենական Թագավոր, հավիտենական Աստված, մենք օրհնում ենք քեզ, տիրոջ հոգու զորությունը թող ծածկի այս վայրը, եւ բժշկությունը եւ հրաշքը թող ուղղակի մոտենա ամեն մեկին, այցելի ամեն մեկին Տեր, դու տեսնում ես այն աղաքներ, այն աղոթքը, որ բարձրանում է այս վայրից բժշկության համար, խնդրում ենք Տեր այդ հրաշքի պատմությանը դուքից ամեն մեկի ուսերի վրա, ամեն մեկի ուսերի վրա, ուղղակի ամեն մեկը այդ պատմությանը, քո կյանքի բժշկության եւ հրաշքի պատմությանը հավատքով վերցրեք ձեր վրա, հավատքով վերցրեք ձեր վրա, Տերը ձեզ ծածկում է բժշկության պատմությանով, Տերը ձեզ ծածկում է հրաշքի պատմությանով, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ Հիսուս, շնորհակալ եմ Հիսուս, շնորհակալ եմ Հիսուս, որ մեր մեջ ես, շնորհակալ եմ, որ այսօր էլ դու մոտենում ես քո ժողովրդին, շնորհակալ եմ, որ այսօր էլ քո զավակները հավատքով իրավունք ունեն կպնելու քեզ, վերցնելու քեզանից, շնորհակալ եմ հավիտենական Աստված, մենք օրհնում ենք քեզ, մենք բարձրացնում ենք քեզ, մենք մեծարում ենք քեզ, քո անունը թող լինի մեծարված, քո անունը թող ուղղակի բարձրանա, սիրելի Հիսուս, մեր կյանքերի մեջ, շնորհակալ եմ Հիսուս,
խնդրում եմ, որպեսզի աղոթքից առաողները առաջ կան, հովիվները թող կակնեն աղոթքից առաողների հետ, մենք բժշկության աղոթքներ ենք անելու, բայց նաև ուզում եմ անկեղծորեն մի բան խնդրեմ, այն ծառայողը, որ աղոթելու է, եթե ինքը իր սրտի մեջ չունի որոշում կակնելու մեկի հետ իր հիվանդության մեջ, Նեմիայի պես սրտացավությամբ, խնդրում եմ, որպես այդ աղոթքը չանի, թող կան առաջ են հովիվները, են աղոտողները, ովքեր այսօր պատրաստ են հրաշքի համար, կակնելու են մարդկանց կողքին, ովքեր կարիք ունեն, դե շնորհակալ եմ քեզանից, շնորհակալ եմ հավիտենական Աստված, աղոտքից առաններ խնդրում եմ առաջը կագնեք հովիվներ, դե շնորհակալ եմ, դե շնորհակալ եմ, դե շնորհակալ եմ, մենք մեծարում ենք քեզ, մենք մեծարում ենք քեզ, մենք մեծարում ենք քեզ, մենք օրհնում ենք քեզ, մենք բարձրացնում ենք քեզ, դու ես մեր Աստվածը, դու ես մեր Աստվածը, դու ես մեր թագավորը, այս մարդիկ, ովքեր կակնած են այստեղ և այսօր պատրաստ են աղոթելու ձեր համար, իրենք են մարդիկ են, ովքեր քաջալերելու են ձեզ, ձեր հավատքով կակնելու մեջ, քաջալերելու են ձեզ, ձեր ունեցած կյանքի մեջ եղած փոթորիկի մեջ, շնորհակալ եմ Աստվածին, շնորհակալ եմ Աստվածին, շնորհակալ եմ Աստվածին, շնորհակալ եմ Աստվածին, օրհնիր քո ժողովրդին, օրհնիր եւ բժշկիր տես, օրհնիր եւ բժշկիր տես, օրհնիր եւ բժշկիր տես, քո ներկայության բժշկությունը ուղղակի թող խոսի, խնդրում եմ մի կարեք առաջ սովորության համաձայն, եթե դու որոշել ես հավատքով կակնել քո կյանքի փոթորիկի մեջ, հավատքով կակնել քո հրաշքի եւ բժշկության համար, ուղղակի արի առաջ եւ քեզ կորնեն եւ կքաջալերեն եւ կկակնեն քո կողքին, դե շնորհակալ եմ քեզանից, Տեր, մենք օրհնում ենք քեզ, Տեր, մենք բարձրացնում ենք քեզ, Տեր, մենք մեծարում ենք քեզ, թող օրհնյալ լինի քո անունը Տեր, թող օրհնյալ լինի քո անունը Տեր, թող օրհնյալ լինի քո անունը Տեր, Մեն հրաշքի մի հալելույա, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, թե երեք թե այսօր նույնես հավիտյան